մեր խոսքի քարոզչությունը պետք է ես եւ ամեն մեկիս մտովի 2000 տարի հետ գնանք։ Եվ պետք է հատված ընթերցենք, բայց միջև հատված ընթերցելու պետք է մի փոքրիկ արագ բացատրություն տամ այդ հատված ընթերցելուց։ Հատվածը գտնվում է Գործ առաքելոց գրքի առաջի գլխի մեջ։ Եվ մինչ կբացեք, ուզում եմ հիշեցնել։ Այս տարի ապրիլի 4-ին եղավ Զատիկը։ Զատիկ Կիրակի օրը ես ու դու Աստծո խոսքից հավատալով գիտենք, որ Հիսուս Քրիստոսը հարություն էր առել։ Որտև երբ որ Կիրակի առավոտյան գերեզման գնացի նրա մեռած մարմինը հյուղարկավորելու, գերեզմանը դատարկ կտան եւ այնտեղ հրեշտակ ասեց, նա այստեղ չէ, հարություն է առել։ Մենք Աստծո խոսքից գիտենք, որ 40 օր հարություն առած Քրիստոսը 500-ից ավել աշակերտներին հանդիպեց, հիշեցրեց, որ նա չի մեռել, նա հարություն է առել, եւ նա մեզ հետ է ու մեզ հետ է մինչև աշխարհի վերջը։ Եվ 40 օր եթե հաշվես ապրիլի 4-ից, ընդամենը սրանից 2 օր առաջ ուրբաթ օրն էր։ Մենք այդ առիթ չունեինք։ Դա կոչվում է համբարձումի օրը։ Այն օրը, որը Քրիստոսը իր աշակերտներին, առաքյալներին առանձնացրեց ու ունեցավ իր վերջի հանդիպումը այդ 40 օրերորդ օրը։ Եվ եթե բաց եք արեք Գործ առաքելոց առաջի գլուխ, եկեք միասին ընթերցենք 8-րդ համարից մինչև 12-րդ համարը։ Ու երբ որ ասում են նրանց հետ խոսում էր, հետևյալը խոսեց. Բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, եւ իմ վկաները կլինեք Երուսաղեմում եւ բոլոր Հրեաստանի եւ Սամարիայի մեջ մինչև երկրի ծայրերը։ We are reading from Acts chapter 1 verse 8 to 12. Կարդում ենք Գործ առաքելոց առաջի գլուխ 8-ից 12 համարները։ Եվ Քրիստոսը հիշեցրեց, որը սպասեք, որպեսի երկնքից զորություն առնեք, ու զորություն առնելուց հետո ծառայություն ունեք, բաժին ունեք բերելու, գործ ունեք իրագործելու, եւ դա, որ սկսեք Երուսաղեմից, Սամարիա եւ ողջ աշխարհը քարոզելու ինչը, բարի լուրը, որ ամեն Քրիստոսին հավատացողը կյանք ունի եւ ել ավելի ունի երկրի վրա եւ երկնքում։ Եվ երբ որ այս ասեց, նրանք, այսինքն աշակերտները, նայելիս վերացավ եւ մի ամպ վեր առավ նրանց աչքերիցը, դա Քրիստոսի համբարձումն էր երկինք։ Եվ դեռ որ նրանց աչքերը ուղղած մտիկ էին տալիս դեպի երկինքը նրան գնալին, ահա երկու մարդիկ երևեցան նրանց սպիտակ հանդերձներով, որ եւ ասեցին, ով Գալիլեայցի մարդիկ, ինչ եք կանգնել եւ մտիկ եք անում դեպի երկինքը, այս Հիսուսը, որ ձեզանից վերացավ երկինքը, այսպես կգա, ինչպես նրան տեսակ երկինքը գնալիս։ Եվ ասում է դրանից հետո աշակերտները այն ժամանակ ետ դառան Երուսաղեմ Ձիթենիած անվանված սարիցը, որ մոտ էր Երուսաղեմին շաբաթ օրվա ճանապարհի չափ։ Եթե մեր հիշողությունները մեզ չի դավաճանում, ամեն ինչ սկսեց որտեղից, ամեն ինչ սկսեց Ձիթենյան լեռից։ Երբ 3 աշակերտներին առանձնացրեց եւ ասում են նրա ճակատից արյան կաթիլների նման քրտինք էր հոսում, երբ նա հոր Աստծուն խնդրում էր, որ պահի ու զորացնի, որպեսզի կարողանա ողջ աշխարհի, ողջ մարդկության մեղքը իր վրա առնի։ Եվ եկան ու Ձիթենիած լեռան մեջ ինչ արեցին։ Սկսվեց ձերբակալությունը, դատապարտությունը, խաչը, հարության զորությունը, 40 օր հարություն առած Քրիստոսը շրջեց աշակերտների մեջ։ Էմաուս գնացող աշակերտներին
թե կասկածամիտ Ստեփանոսին։ Եվ երբ որ հասավ այն պահը, որը հարություն առավ, ինչ եղավ խոսքը, հրեշտակների կողմից ասեց. մի շփոթվեք, ինչպես որ նա ամպերը առած նրան երկինք տարան, իր խոստումի համեմատ այդ նույն ձևով մի օր գալու է ինչ, ամեն իրեն հավատացողին, որ մաս է կազմում հարս եկեղեցուն, իր հետ երկինք տանելու, որտեղ կլինի նրա հետ ուրախություն, ցնծություն եւ հավիտենական կյանք։ Երբ որ այս տողերը կարդում ես, մարդիկ կան հոգևոր, կիսահոգևոր կամ կասկածամիտներ կամ անհավատներ, երբ որ առիթ ունեն կարդալու կամ ինչ-որ մի հոգևոր կարդում է եւ ասում են it is impossible. There was always skeptics. Միշտ եղել են կասկածամիտներ ու միշտ կլինեն կասկածամիտներ։ Եվ ես ու դու եւս բացառված չէ, որ նաեւ մեր մտքում մենք կփորձենք այդ երևույթը վերլուծել, ինչպես եղավ Քրիստոսի հարությունը ու ինչպես եղավ նրա համբարձումը։ Այսօր կասկածամտությունը գիտեք ինչ անում, սկսում է մեկ Սուրբ գրքի հատվածների ու դիպվածների վրա մատնացույց անել ու ասել, ու սկսում է մեր մտքի հետ խաղ խաղալ։ Հնարավոր է, տրամաբանական է, եւ դու սկսում ես ընկնել կասկածների գիրքը, եւ այդ կասկածներից ինչն է պակասում քո մեջ, քո հասակը, ոչ, քո հավատքը։ Քո հավատքը սկսում է տկարանալ, պակասել, երբ որ քո մեջ սկսում են հարցումներ ու վերլուծություններ, Քրիստոսը աշակերտների ներկայությամբ երկինք բարձրացավ, ամպ եկավ իրեն առավ ու տարավ, մի տեսակ ոնց որ շո լինի, հոլիվուդյան շո, որ այսօր այդպես ցուցադրում են, նկարահանում են ու մարդիկ նայում են ու զարմանում են, but that was not a show, դա իրականություն էր։ Գիտեք, մինչև հաջորդ հատվածը, որ պետք է ընթերցենք կարդալը, մինչև կբացեք, ես ուզում եմ դրա հետ կապված բացատրություն տամ։ Հատվածը, որ պետք է ընթերցենք Մատթեոսի 19-րդ գլխում է, Matthew chapter 19։ Այնտեղ կարդում ենք, ասում է, երբ որ աշակերտների հետ քայլում էր մի երիտասարդ պատանի մոտեցող ասեց. Իմ ամբողջ կյանքումս ես բոլոր օրենքները պահպանել եմ, ասա էլ ինչ որ մի բան կա անելու, որպեսի քո խոստացած երկնքի թագավորությունը ժառանգեմ։ Հիսուսը նայեց, Հիսուսը, որ սրտեր ու մտքեր ու կյանքեր քննող տերերի տերը, ասեց երիտասարդ մեկ բան է պակասում, ասավ ինչ, ասավ հարստությունը բաժանիր աղքատներին, ու շարունակությունը կարդում ենք, ասում են պատանին տխուրը տրտում հեռացավ։ Հետո հարցում հարցրեցին աշակերտները, եւ Հիսուս ասեց, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մարդը սկզբում շեշտեց հարուստը, նրա համար ավելի դժվար է երկնքի թագավորությունը ժառանգել, քան թե ուխտը ասեղից ծակով անցնել։ Այսինքն մի ծայրահեղությունից ծայրահեղություն։ Եվ հիմի երբ որ ձեզ պատրաստեցի, միասին ընթերցենք 25 եւ 26-րդ համարները։ Եւ երբ որ այս ամբողջ խոսակցություն եղավ, աշակերտները 25-րդ համար 19-րդ գլուխ Մատթեոս ավետարանի Matthew 19:25 Եվ նրա աշակերտները երբ որ լսեցին շատ զարմացան եւ ասեցին ապա ով կարող է փրկվել Հիմա հասկանում եք հարցը ինչի մասին էր արդեն հարուստի եւ աղքատի մասին չէր այլ ով կարող է փրկվել եւ երկնքի թագավորությունը ժառանգել եւ փառք ենք ասում Քրիստոսին որ այդ հարցը այդպես հարցական չթողեց, այլ պատասխան տվեց, որ այդ պատասխանով ամեն օր, երբ որ իմ ու քո մտքի մեջ հարցակումներ կա, կասկածամտություններ կա, impossible, անկարելիա, հնարավոր չի, անտրամաբանական է, չեմ կարողանում իմ մտքումս պատկերացնեմ։ Հիսուս պատասխան տվեց։ Հիսուսն էլ նրանց մտիկ տալով ասեց. մարդկանց կողմանե դա անկարելի է։ Նոր ինչ է ասում, ասում է միտք,
տրամաբանություն, վերլուծություն, բանականություն, մարդիկ դրանով են սահմանափակվում։ Մարդու համար, մարդու բանականության մեջ Աստծուն ճանաչելը անհնարին է, անկարելի է, բայց Աստծո կողմն է, ամեն բան կարելի է։ Եվ դրա համար Աստված, երբ որ Ադամ ու Եվան էր ստեղծում ու նրա մեջ հոգի էր դնում, այդ հոգու մեջ հավատ դրեց։ Ամեն մարդ արարածի մեջ հավատ կա։ Եվ հավատն է, որ մեզի անհնարին ինչ անում, հնարավոր է դարձնում։ Skeptics have been casting doubt on every miracle recorded in the scriptures. Աստծո խոսքի մեջ այս հազարավոր տարիների ընթացքում մարդիկ են եղել, որ ամեն կերպ փորձել են ոչնչացնել ու նսեմացնել Աստծո խոսքի մեջ գրված բոլոր հրաշագործությունները։ Ես ընդամենը, երբ որ դու Աստծո խոսքը կարդացել ես եւ հույսով որ կարդացել ես, տեղյակ ես 60 հրաշագործությունների մասին, սկսած Ծննդոց գրքից մինչեւ Հայտնության գիրքը։ Կարդում ես ու հիանում ես։ Եվ երբ որ հանդիպում ես մարդիկ, որոնք սկսում են քեզ հետ վիճաբանել ու վերլուծել ու քննել ու ասեն ինչպես կարող է, որ Աստծո խոսքի մեջ ասում է կարմիր ծովը ճեղքեց, եւ այդ ճեղքվածի մեջով անցավ ողջ Իսրայել ժողովուրդը։ Մենք գիտենք 40 տարի Իսրայելի ժողովուրդը ինչ եղավ, անապատում քայլում ու գնում էր դեպի Քանանի երկիրը։ Այդ 40 տարի Իսրայելի ժողովուրդը ոչ վարեց, ոչ ցանեց, ոչ էլ քաղեց, բայց կերավ որտեղից երկնքի մանանայից, որ Աստված տվեց ու պարգևեց, ասում ես անհնարինը։ Հետո հիշում ես օրինակի համար Եղիան։ Եղիան մեծագույն մարգարեներից մեկն է, երբ որ տուն գնաս ու ժամանակ ունենաս, որ հույսով ունենաս, բացառած 4-րդ թագավորած, second king-ը լինում անգլերենով, առաջի երկու գլուխները կարդա, ասում է, երբ որ Աքաբը ու նրա կինը Ջեզաբելը մեռան իրենց անհավատության մեջ, նրանց որդի Վոքոզյան թագավոր եղավ, եւ ընկավ իր որդը ջարդեց անկողնային վիճակում էր։ Նա գիտեր Եղիայի մասին, ու նա հստակ գիտեր, թե Եղիան ինչպես էր դատապարտում իր հորը եւ մորը իրենց անհավատության եւ կռապաշտության համար։ Ուստի փորձեց ինչ անել, փորձեց շրջանցել Աստծուն ու Աստծո մարդուն։ Ասում եմ մարդ ուղարկես կողքի անհավատության երկիրը, որ այնտեղ բահաղ ճանջիկի այդ չաստվածների մոգերից այդ քուրմերից հարցում հարցնի, արդյոք կբժշկվի եւ անկողնուց դուրս կգա։ Եղիան Աստծո հոգուց առաջնորդվեց եւ այդ ներկայացուցիչներին ասեց հետ գնացեք, ամանչեք, գետնի տակը մտեք, ինչպես ասում են։ Երբ որ կենթանի Աստված ունի Իսրայելի ժողովուրդը, գնում եք այդ կուրքերից հարցում հարցնելու։ Ու երբ որ թագավոր իմացավ, ասում է 50 մարդ զինվոր ուղարկեց, որպես ինչ անի, որպեսի մի վերջի անգամ ինչ որ Աքաբը չէր կարողացել իր հայրը անել, պատժեր վերջին անգամ Եղիային, գնար ու ձերբակալեր։ Ասում է, երբ որ 50 զինվորներ իրենց առաջնորդով եկան եւ հարցում բռնվեցին եւ փորձում էին նրան խաբելով, Եղիան սարի ասում է գագաթ նստած էր։ Ասեցին ով Աստծո մարդ։ Եղեն գիտեր նրանց մտքը, նրանց մտադրություն, ասեց եթե ես Աստծո մարդ եմ, թող երկնքից կրակ իջնի ու ցեզի լափի, ու այդ երկարգանում երկնքից կրակ իջավ եւ 50-ին էլ լափեց։ Երբ որ դու փորձում ես այդ բոլորը հասկանաս, ըմբռնես, վստահեցնում եմ, կտկարանաս ու կպակասես։ Բայց երբ որ հավատում ես Աստծո զորությանը, այդ զորությունը ինչ անում քեզի, քեզի հույս է տալիս։ Քեզի թողնում է որ մնաս ու հարատևես։ Եվ այդպեսի լեցուն հրաշքներ կա, եւ մարդիկ ասում են, ձեր ամբողջ աստվածապաշտությունը, քրիստոնեությունը չի կառուցված այն հասկացողության վրա, որ կույսը հղիացավ եւ մանուկ ծնեց եւ նրա անունը կոչվեցին Էմանուել, Աստված մեզ հետ է։
Ես անցյալ կիրակի հիշեցի այս անավատ աշխարհին, թող գնան իրենց դարդը լացեն, որտեվ լեցուն հարցումներ ունեն պատասխանելու, թե որտեղից եղավ այս տիեզերքը, այս համաչափությունները, այս հրաշք մարդ ստեղծագործությունը, այս բնությունը, ամեն անկյունայր եւ այնտեղ Աստծո հրաշագործ ձեռքի գործը կտեսնես։ Թող գնան իրենց դարդը լացեն եւ իրենց հարցումներին փորձեն պատասխան գտնել, էդ էլ տրամաբանական պատասխանը։ Իսկ ես ու դու մեր Տիրոջն ենք հուսացել եւ հավատում ենք այն ամեն խոսքի ու բառի ու տառի, որ Աստվածաշունչը ինձ ու քեզ ժառանգություն է թողել։ Եվ եթե ես ու դու փորձենք, գիտեք ինչ, մարդիկ փորձում են, այսպես ասած, ճակերտավոր ազատամիտներ, որ միաժամանակ ուզում են նաև իրենց ասել, որ հավատքին էլ այդքան դեմ չեն։ Փորձում են ինչ անել, փորձում են կրճատել ու հեռացնել, պակսեցնել Աստվածաշունչը։ Ու մի պահ պատկերացրեք, եթե Աստվածաշնչից մենք անենք այդ բոլոր հրաշագործությունները, ինչ կմնա։ Կմնա Bible for Dummies։ Բայց Աստված մեզի չկանչեց հիմար լինելու, Աստված մեզ կանչեց, որ իր իմաստունը դարձնելու։ Ուստի Աստծո խոսքի ամեն հրաշագործությունը, որ գրի արված է ինձ ու քեզ համար։ Աստված չի ուզում ինք իրեն մեծարի։ Աստված երկնքում լեցուն, բյուրավոր հրեշտակ նույներ ունի, որ մի քիչ առաջ ասի 24 ժամ մեծարում փառավորում է նրան։ Այս ամբողջ գիրքը թողեց Աստված ժառանգություն իմ ու քեզ համար, ամեն իրեն հավատացողի համար, որ ամեն անգամ ես ու դու ընթերցում ենք, մի անգամ եւս ինչ անենք։ Նորոգություն, հավատք, ցնծություն եւ ուրախություն ապրենք, որ ինչպիսի հրաշագործ Աստծո ենք մենք հավատացել։ Resurrection and ascension, հարությունը եւ համբարձումը, այն երկու փառավոր առեղծվածներն են, mystery, որ գիտես ինչ, որ Քրիստոսի ողջ աստվածությունը մարդկությունը տեսավ։ Մարդկությունը տեսավ, ասում է նրա հարությունից հետո 500-ից ավելի աշակերտներ նրա հետ դեմ արդեմ հանդիպում ունեցան ու իր հետ զրույցի բռնվեցին, նրա հետ սեղանի նստեցին, նրա հետ կերան աղոթեցին։ Եվ համբարձումը աշակերտները իրենց աշկերով տեսան, թե ինչպես ամբը առավ ու նրան երկինք բարձրացրեց։ Եթե դու փորձում ես նորեն ու նորեն շեշտում եմ քո ունեցած փորձառությունով, գիտության գրքերով, ես ոչ մի հակառակություն չունեմ գիտության դեմ, բայց երբ որ գիտությունը փորձում է բացադրել, գիտությունը վերջիվերջո ում ստեղծագործությունն է, իմ ու քո մարդկային ստեղծագործություն։ Մարդը սահմանափակ է, մարդը իր ստեղծած գիտությունով չի կարող բացահայտել այն ինչ որ անմահություն է, այն ինչ որ հավիտենականություն է, ուստի դրա համար ուր է, կանգ է առնում։ Եվ այդ ժամանակ է, որ մարդիկ ասում են, օ, եթե գիտությունով չես կարող ապացուցես, ուրեմն ինչ, իր մեջ ճշմարտություն չի պարունակում։ Եվ այս առիթով անգլիացի այսպիսի հեղինակ կար, բայց նաև աստվածաբան էր, Ջիլբերտ Չեսթերթոն։ Ջիլբերտ Չեսթերթոնը այսպիսի մի գեղեցիկ խոսք ունի ասելու։ Ասում է, faith means believing the incredible, or it is no virtue at all. Ասում է, հավատքը անհնարիններին հավատալն է։ Եթե ոչ, դու ոչինչ չունես հավատացյալ քո կյանքում, որից կարճ ես։ Virtue այսինքն asset, այսինքն մի բան, որ դից կարող ես կախվես, կարճ ես։ Մենք հավատում ենք այս բոլոր հրաշագործություններին ու կարճում ենք դրանից, որտեղ դրանցով է, որ մենք Քրիստոսի հետ նորեն ու նորեն կապ ենք հաստատում։ Հավատում ենք, որ այդ նույն Քրիստոսն էր, որ հարություն տվեց մեռելին։ Այդ նույն Քրիստոսն էր, որ ինչ արեց, բժշկեց կույրին, կաղին։ Եվ այդ հրաշագործությունն է, որ ինձ ու քեզի կապում է ում այդ հրաշագործ Քրիստոսի հետ։
Գիտեք, հավատքը դառնում է իմ քո կյանքի մեջ դռներ բացող, երբ որ ամեն անգամ մեր միտքը ու մեր բանականությունը դադարում է հասկանալուց։ Ժամանակ հավատքը գալիս է, որ ես ու դու որպես հավատացյալ կարողանանք չդոփենք մեր տեղում, այլ շարունակենք առաջ գնալ, հավատալով, վստահելով տերերի Տեր ու փառավորների փառավոր Քրիստոս Հիսուսին։ Գիտես, եթե յուրաքանչյուր մարդ արարած, որ կասկած չունեմ, որ կասկած չունեմ, որովհետև ինձ հետ է եղել, վստահ եմ քեզ հետ եղելա ու վստահ եմ Աստծո բարության ու սիրուն ճաշակած, վստահ եմ ամեն մարդ արարած իր կյանքում կոնե լոկ մեկ անգամ իր աշկերը փակելա ու մտածել ու խորհելա ու տեսելա իր հոգու մեջ այն փոքր դատարկությունը եւ իր կյանքի ապրած օրերի մեջ այդ դատարկությունը փորձելա լցնել ինչով հասնելու կարողության, իշխանության, փառքի, հարստության, դիպլոմաների, վաստակների, պատերին փակցրած։ Բայց ուզում եմ հիշեցնել ու վստահեցնել ու հաստատել, որ ես ու դու երանելիներ ենք, որ այդ դատարկությունը փորձեցինք հասկանալ, որ միայն ու միայն կարող է լցվել Քրիստոսի ներկայությամբ։ Այդ հոգու դատարկությունը ինչ էլ որ վաստակես ես աշխարհի վրա, մանմնավորը, առարկայականը չի կարող հոգու բավարարությունը լինի։ Միայն Քրիստոսն է, ու նրա ներկայությունը, որ այդ հոգու դատարկությունը կարող է գալ ու իմ ու քեզ մեջ ամբողջացնել ու լրացնել։ Ուստի այսօր մենք եկել ենք Տիրոջ տանը մեջ ինչ նպատակով։ Եկել ենք միանշանակ աղոթելու Տիրոջը, որ Քրիստոսի ներկայությունը ավելին ու ավելի լցնի այդ դատարկությունը իմ կյանքիս մեջ ու ավելի ճաշակեմ նրա աստվածությունը իմ ապրած օրերի մեջ։ Մեզանից ամեն մեկս մեր կյանքում, եթե ոչ այսօր, միգուցե երեկ կամ սրտի ցավով վաղը կլինի, we have a challenge, մենք դժվարություններ ունենք հաղթահարելու։ Մեր կյանքում նեղություններ կա, հարցումներ կա, անորոշություններ կա, բայց դրանք չի կարող մեզի պատճառ լինելու մեր հավատքից պակասենք, որտեղ գիտենք հավատքի մեջ մնալով ու հարատևելով եւ Աստծո խոսքին վստահելով, գիտեք ու հետաքրքիր է, որ մեր ապրած օրերի մեջ ամեն մարդ արարած նույնիսկ հավատքի գալով, ամեն օր մի տեսակ ընտրություն ունես, նեղ ճանապարհ ընտրելու, թե լայնը։ Լայնը այսօր հեշտ է, ոչ մի հարցում չի հարցնում, ուզում ես, ինչ ուզում ես արա, ոչ մեկը քեզ չի դատապարտում, բայց նեղը, դժվարինը, քարքարոտը, որ Աստծո խոստումն է, որ եթե մնաս դրա մեջ, ես քո կողքին կլինեմ։ Ես քո կողքին կլինեմ քո հարցումներովդ, քո նեղություններովդ, քո արցունքներովդ, քո դժվարություններիդ հետ ես քո կողքին կլինեմ։ But our faith tells us that God only wants good for us. Բայց այդ ամբողջ նեղությունների դժվարությունների մեջ, որ դու ես, ոմանքս որ անցնում ենք յուրահատուկ նեղություններով, զարմանալի ցեվով այդ նեղությունների մեջ, եթե հարցում հարցնես այդ մարդկանց, եթե ոչ երեք, եւ միգուցե այսօր չէ, բայց վստահեցնեմ վաղը կվկայեն, որ Աստված բարի Աստված է, Աստված ողորմած Աստված է։ Գիտեք, եթե ինձ հետ բացանեք Առաջի Կորինթացիս 10-րդ գլխի 13-րդ համարը, 1 Corinthians Եվ փորձության ու նեղության հետ կապված հետևյալ խոսքերն Աստված խոսում ձեզ հետ, ինձ հետ, բոլոր իրեն հավատացողներ։ Ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձությունից։ Այս մեկ բանը հիշիր քո ամբողջ կյանքում, մինչև այն օրը, որ մենք հրաժեշտ կտանք ես երկրագնդին։
Եթե մեր կյանքում փորձություններ ա լինում, հիշիր այդ փորձությունները Աստվածանից չի։ Եվ շարունակություն ասում է բոլոր փորձությունները, որ մարդկային փորձություն է, դրա պատճառը ես եմ կամ դրա պատճառը այն մեկն է, որ իր հետ ես հաղորդակցում եմ, ապրում եմ։ Եվ նույնիսկ չես հաղորդակցում, չես ապրում։ Այսօր եթե պետությունները որոշում են պատերազմներ, սրտի ցավով ինչ ես դառնում։ Դու էլ դառնում ես զոհ այդ պատերազմի։ Եթե կառավարական եւ քաղաքական այդ ներքին վարակույրների հետև խարդավանքներ ու դավադրություններ է կազմակերպվում, որտեղ միջև այսօրվա օրը գիտությունը ոչ մի կերպ չի կամ բացատրել, թե COVID-ը ինչպես հայտնաբերվեց, ինչպես ծագեց, ինչպես այսքան զոհերի պատճառ եղավ, այսքան նեղությունների հարցումների։ Հասկանում ես, մենք ապրում ենք այնպիսի մի աշխարհում, որ ինչքան էլ որ փախչես նեղությունները կան ու կլինեն։ Եվ այդ բոլորը Աստված ուզում է հիշեցնել, որ դրա հեղինակը ես չեմ, դուք եք, մարդ արարածն է։ Ես անձամ իմ կյանքում եւ որպես մարդ տեսնում եմ, թե մարդիկ ինչպես են իրենց ճանապարհները հարտելու համար, ինչքան ճանապարհներ են փլզում, կործանում ու անհատներ ու հոգիներ մերցնում ու կորուստի տանում։ Բայց ասում է, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողնել։ Ինչ չի իրավիճակում էր, որ ասեմ, որ չի թողնել ձեզ ձեր կարողություններից վեր փորձվելու, այլ փորձության հետ ելքն էլ կպատրաստե, որ կարողանաք համբերել։ Սա մեր փառավոր Քրիստոսի խոստումն է, Աստծո սերն է, որ ինձ ու քեզ հիշեցնում է, որ ամեն անգամ ես ու դու երբ որ կերպ նեղությունների դժվարությունների, դա ինձնից լինի, իմ անձնական սխալ որոշումներից լինի, իմ բարեկամից, իմ կնոջից, իմ ամուսնուց, իմ երեխաներից, իմ քուր եղբայրներից լինի, բարեկամներից լինի, ազգից լինի, կառավարություններից լինի, հիշիր Աստված քեզ հետ է, ինչքան դու դեռ իրեն հետ ես։ Եվ նա խոստում է տվել այդ նեղությունների, այդ տառապանքների մեջ, քեզ մենակ չի թողնի, որ դու ավելինով փորձվես, քան թե կարող ես։ Նրա հայրական սիրո հավատարիմ խոստումներն են։ Մենք ամեն անգամ տեսնում ենք, որ ոչ միայն հոգևոր աշխարհը, նաև ոչ հոգևոր աշխարհը ամեն տարի, այս տարի, ինչպես հիշեցինք, ապրիլի 4-ին էր, յուրահատուկ ձևով մեծարում ու տոնում են ու փառք Աստծո դրա համար Քրիստոսի հարությունը։ Բայց նայի թե թշնամին ինչպես է, նույնիսկ հոգևոր աշխարհի մեջ, ինչպես է, ինչ արել, նսեմացրել, անտեսանելի դարձնել, ինչը Քրիստոսի համբարձման եւ հաջորդ կիրապկի, եթե կյանք տա ու Աստվածը եւ իր տանը մեջ մեկտեղ հավաքվենք, գիտեք ինչ ենք տոնելով, Պենտեկոստեի տոնը, հաղթության, զորության, որտեվ մի քիչ առաջ ինչ ընթերցեցինք, որ ասում է իր աշակերտներին ասեց կմնաք Երուսաղեմում, մինչև որ զորություն կառնեք։ Եվ ասում է աշակերտները ձիթենյանց լեռանից իջան եւ շարունակություն, եթե գնաք տուն կարդաք, եթե չէ հաջորդ կիրակի կկարդանք, ասում է բարձացան մի տեղ կար կոչվում էր Վերնատուն ու այնտեղ շարունակ մեկտեղ միաբան աղոթք էին բարձրացնում։ Այսօր եթե դրսի մարդուց հարցնես համբարձումի եւ Պենտեկոստեի տոնը ոչինչ չգիտեն այդ մասին։ Դա տխուր չէ, տխուրն է, որ հոգևոր աշխարհի մեջ է անտեսվում։ Այս փառավոր ներկայությունը, որ Քրիստոսը երբ որ համբարձվում էր, հրեշտակները պատգամ թողեցին, որ նրա երկրորդ գալուստը քրիստոնեի ապրելը, մնալը ու հարատևելը ամեն ինչով է ամբողջանում նրա գալը փառավորների զորավոր ու թագավորած որ ամեն իրեն հավատացողին տանի ուր երկինք հավիտենական կյանքի համար սա դա մեր մեծագույն վաստակն է որ Քրիստոսից խոստում ունենք ապրելով նրան ու նրա խոսքերի մեջ We celebrate death and resurrection of Jesus Christ in a grand style. When it comes to ascension and the Pentecost, we seem to be so slow. Մի տեսակ մոռանում ենք, մի տեսակ դանդաղում ենք, մի տեսակ անտեսում ենք։
Ես էլ, մենք էլ, որոշ եկեղեցիներն էլ, որոշ հոգևորներն էլ։ Աշխարհի մասին ընդհանրապես չեմ խոսում, որտեղ նոր բացատրություն դեպի։ Ascension is clearly expressed in the Apostle Creed. Իսկ նրա համբարձման հետ կապված առաքելականը Պետրոս առաքյալը եկեղեցու գործ առաքելությունից մեր կարդում ենք, որը Աստծո կողմանը եւ եղբայրների կողմանը ձեռնադրվեց ոչ թե Երուսաղեմի, այլ ամբողջ երկրագնդի այն ժամանակվա բոլոր եկեղեցիների ինչը ավակ հովիվը։ Եվ եթե ինձ հետ բաց անեք առաջի Պետրոս թուղթը, այնտեղ կկարդանք Պետրոսի խոսքերը, որը խոսում է այս համբարձումի զորության մասին։ Այն համբարձումը, որ իր սեփական աչքերով տեսավ, ականատես եղավ։ Եվ ասում է 3-րդ գլուխ վերջին համարը 22-րդ համարը։ Եվ ասում է Հիսուս Քրիստոսի հարությունով, որ գնացել է երկինքը եւ Աստծո աջ կողմն է հրեշտակները եւ իշխանությունները եւ զորություններին հնազանդելով նրան։ Իշխանությունները, հրեշտակները, թագավորությունները հոր աջ կողմը նստած է, համբարձվելով երկինք, հոր աջ կողմը նստեց, որպեսզի ամեն իրեն հավատացողին եւ կանչողի համար ինչ լինի։ Բարեխոս լինի։ Դրանից ավելի փառավոր մի բան կա։ Եվ որ դու մի բան մտածում ես, որ City of Glendale-ի council member-ների մեջ ինչ-որ մեկին ճանաչում ես, որ ինչ-որ մի առիթով բարև ես տվել, մի տեսակ փորձում ես լավը զգալ քեզի, մի քիչ ավելի հաստատուն ես քայլում։ Եվ քո ունեցած հույսը քո նման մի խեղճ ու կրակ մարդ արարած է։ Իսկ այսօր մենք կարդում ենք խոսքը, որը Աստծո միածին որդին համբարձվեց երկինք, հոր աջ կողմը նստած։ Սա մեր հավատքի հիմքն է։ Մենք դրանով ենք ամեն օր ապրում, որ նա հոր աջ կողմը նստած երկնքի բոլոր հրեշտակներ ու զորություններ ու թագավորությունները նրան հնազանդվեց։ Եվ այդ փառավորների փառավորը հոր աջ կողմը նստած քեզ որ հարցում ես հարցնում, քեզ որ կանչում ես նրա անունը սուրբը, քո նեղության ու դժվարությանդ մեջ, քո ուրախության ու ցնծությանդ մեջ, նա քեզ հետ է, քեզ համար ուրախանալու ու քեզ հետ է, քեզնից առնելու քո տկարություն ու տխրությունը, քո հիվանդություն ու պակասությունը, որ միջև այն օրը, որ ես ու դու ապրում ենք այս երկրի վրա, ոչ մի օր անհույս չապրենք։ Մեր ընթերցած վերջի համար ասում է, որ համբարձումից հետո աշակերտները վերադարձան այդ վերնատունը։ They returned to Jerusalem and were constant prayer. Եվ նրանք այդ մենք գիտենք Աստծո խոսքից, որ երբ որ Պենտեկոստեի տոնը, որ 50-րդ օրն էր, այդ 10 օրը շարունակ նրանք վերնատանը մեկտեղ են գալիս եւ անդադար աղոթում էին եւ սպասում էին Տիրոջ տված խոստումին, որ երկնքից զորություն կառնեք։ Ու դրանից հետո այն ինչ որ անեք ու իրականացնեք, դա կլինի իմ փառքի համար եւ կլինի ու իրականացվի ու կատարվի։ Գիտեք, մեկտեղ գալը ու միասին աղոթելը ինչ է ստեղծում։ Միաբանություն։ Միաբանությունը բառ չէ։ Հայտարարություն չէ, որ ես տեղից հայտարարեմ կամ որևէ մեկ ուրիշ հայտարարի եւ իրականանա։ Միաբանությունը կառուցվում է։ Եվ մենք հստակորեն գիտենք եկեղեցին կառուցվեց ինչի հիման վրա, միաբանության հիման վրա, որտեղ այդ 12 կամ 120-ը միացած մյուս քույր ու եղբայրները 10 օր շարունակ ամեն օր մեկտեղ են գալիս եւ աղոթք էին բարձրացնում։ Եկեղեցին առաջի դարաշրջանի առաջի եկեղեցին կառուցվեց այդ 120 հոգիների միաբանության հիմքի վրա։ Եվ երբ որ գործ առաքելոցն ես կարդում կամ թղթերն ես կարդում, տեսնում ես թե ինչպես խոսքը ու հրաշքները ու Աստծո փառքը տարածվեց Երուսաղեմում, ինչպես ասել էր Տերը, Սամարիայում եւ ողջ աշխարհում։ Այսօր ողջ աշխարհը Քրիստոսի մասին գիտի, ավետարանը լսել է, բալի լուրը հասել է նրան։
Եվ Աստծո խոսքից մեկ բան գիտենք եւս, որ Քրիստոսը նույնն է երեք այսօր ու հավիտար։ Այն նույն Քրիստոսը, որ նրանց հետ հանդիպեց Սուրբ Հոգու զորությունով ու նրանց պարգևեց այդ ներկայությունը եւ այդ զորությունը, Հիսուսը նույնն է եւ այսօր, եթե ես ու դու կարողանանք ժամը ու ցանկություն ու հավատ գալու մեկտեղ աղոթելու եւ միաբանությամբ մեկտեղ գալու, Տերը հրաշքներ կգործի։ Հրաշքներ։ Գիտեք, serving him and the fellowship together. May the Lord keep us together in the faith. Երբ անցյալ կիրակի ես խնդրում եի, որ աղոթող լինեք, երբ չորեքշաբթի մեկտեղ են գալու մեր քույր անոշի մարմինը հողին հանձնելու, խնդիրը ես չէի, խնդիրը այն խոսքն էր, որ պետք է խոսվեր, որտև Աստծո խոսքը ես հանձնարարություն ունեմ պատրաստվելու, բայց եթե ինչքան էլ որ պատրաստեմ, եթե այդ խոսքի համար աղոթք ու միաբանություն չկա, այդ խոսքը հոգու զորություն չի կարող իր մեջ պարունակի։ Եվ եթե այդ խոսքը ինչքան էլ որ գեղեցիկ մատուցվի, եթե իր մեջ հոգի չկա, այդ խոսքը կկորցնի իր ամբողջ արժեքը։ Եղբայրներից մեկ ասում էր, որ երբ որ դու խոսում էիր, ոմանք անտեսում էին, իրենց հեռախոսն էին հանել եւ մեկը մյուսին ինչ-որ նկարներ բաներ էին ցույց տալիս։ Դա այդպես էլ պետք է լինի։ Բայց եթե այդ խոսքը այդ օրը մեկի սրտին դիպչի, Աստծո խոսքը ինձ հիշեցնում է ու քեզ, որ երկնքում ուրախությունը։ Մինչև որ այդ ցանածը ծիլ տա ու պտուղ բերի, կարող է շաբաթներ, ամիսներ ու միգուցե տարիներ առնի։ Էնպես որ ամեն ինչ կառուցում է հավատքի կյանքում ինչից, աղոթքից, մեկտեղ գալու ու միաբանությունից, որպեսզի մեր ծառայությունը օրհնաբեր ծառայություն լինի, որպեսզի խոսքը Աստծո հոգով, Սուրբ հոգով լեցուն լինի, որ ներթափանցի ուղը եւ ծուծը եւ այնտեղ մնա եւ բարիք բերի այդ լսողին ու կնդրողին։ Եվ վերջապես The ascension remained as Jesus Christ will come back in the same manner as he was taken up into heaven. Եվ համբարձումը մեզի միանշանակ մեկ բան է հիշեցնում, որովհետև Աստծո խոսքը մեզի ասեց, որովհետև Աստծո հրեշտակները առաքյալները իր ասեցին, եւ ինձ ու քեզ ինչ ժառանգություն թողվեց, որ ինչպես որ նա համբարձվեց երկինք, նա ամպերով գալու է այս անգամ իր հարց եկեղեցին երկինք տանելով։ Ես եմ հարցում հարցնել ինձ ու քեզ, ուրիշ բան կա, որի համար ես ու դու ապրում ենք, որովհետև գիտենք, որ այդ երկվարկյանը Եվ որ նա թակավորածը գա իր հարց եկեղեցին տանելու, մեր ամբողջ զորքը, փառքը, հարստությունը, դիպլոմաները, բոլոր մեր պարգևներն ու պարգևատրումները, ամեն ինչ կմնա այս երկրի վրա։ Դրանց մեջ վտանգ չկա, վտանգը գիտեք երբ է լինում, երբ որ սիրտ ես կապում դրանց հետ։ Քո հարստությանդ հետ, քո պաշտոնիդ հետ, քո դիրքիդ հետ, քո կարգավիճակիդ հետ, քո սոցիալական հաղորդակցություններիդ հետ, գիտես ես ում եմ ճանաչում, գիտես ես ում գիտեմ։ Ինձ համար եւ մեզ համար հետաքրքրականը մեկն է, եւ դա փառավորների փառավոր Հիսուս Քրիստոսն է։ Եվ արդեն մեր պատերի վրա չէ, մեր սրտի տախտակների վրա է գրված. Ես քոնն եմ ու դու իմն ես, իմ Տերս եւ իմ Աստվածս։ Քեզ կբերեմ այդ փառավորի հրաշք ձեռքերի մեջ։ Ամեն։